Շնորհակալ եմ Մեծարգու վարչապետ, հարգելի գործընկերներ, կառավարության քննարկմանը ներկայացում 2022 թվականի պետական բյուջեի նախագիծը։ Այն ձևավորվել է կառավարության 2021-2026 թվականների գործնեության ծրագրի առաջնահերթությունների շուրջ և ներկայացնում է այն հիմնական ֆինանսական պլանը, որը պետք է երաշխավորի կառավարության ծրագրի իրագործման ուղղությամբ 2022 թվականին նախատեսված ծրագրերի և միջոցառումների իրականացումը։ Մինչև տարվա գլխավոր ֆինանսական պլանի բովանդակության մասին խոսելը, ցանկանում եմ հակիրճ պարզաբանել, թե ինչպես է կազմակերպվել բյուջետային գործընթացը։ 2022-ի բյուջեի ծրագրավորումն ուղղորդվել է կառավարության գործնեության ծրագրի նպատակներով և առաջնահերթություններով, և համապատասխանաբար գլխավոր ֆինանսական փաստաթղթում տեղ են գտել այն ծրագրերը և միջոցառումները, որոնք ուղիղ կապված են կառավարության գործնեության ծրագրով ամրագրված թիրախների հետ։ Կառավարության գործնեության ծրագիրը թիրախավորել է երկարատև բարձր տնտեսական աճի ապահովումը, առնվազն 7% տարեկան։ Հետևաբար բյուջեի նախագծով նախատեսվող տնտեսական, ենթակառուցվածքային, կրթական և սոցիալական նշանակության միջոցառումներն ընտրվել են այնպես, որ հանրային ֆինանսական ռեսուրսների մասով առկա սահմանափակումների պայմաններում լավագույն միջավայր ստեղծեն 2022 թվականին և հետագա տարիներին վերնշված տնտեսական թիրախին հասնելու համար։ Կառավարության ծրագիրը կարևորել է պետական ֆինանսների պետության ֆինանսական կարողությունների ավելացումը և դրա հետ կապված հարկային եկամուտների զգալի ավելացման քաղաքականությունը։ 2022 թվականի պետական բյուջեով սահմանված հարկային եկամուտների նպատակադրումը դրա արտացոլումն է։ Նախատեսվում է, որ տարվա ընթացքում հարկեր համախառ ներքին արդյունք ցուցանիշը պետք է բարելավվի շուրջ 0.9%-ային կետով և 2022 թվականի ավարտին հասնի համախառ ներքին արդյունքի 23.4%-ին։ Բյուջեի ծրագիրը ուղղակիորեն արտացոլում է մակրոտնտեսական կայունության և դրա հետ կապված պետական պարտքը կառավարելի մակարդակի երաշխավորելու առաջնահերթությունը։ Նախատեսվում է, որ տարվա ընթացքում ծրագրվող ենթակառուցվածքային և տնտեսական զարգացման կարևոր նշանակության այլ կապիտալ ծախսերի ֆինանսավորման համար փոխառությունների ներգրավման արդյունքում պետական բյուջեի դեֆիցիտը կկազմի համախառ ներքին արդյունքի մոտ 3.2%-ը, իսկ պետական պարտքը համախառ ներքին արդյունքի 60.2%-ը տարեվերջին։ 2022 թվականի բյուջեի ծախսերի հանրագումարը կկազմի 2.188 միլիարդ դրամ կամ համախառ ներքին արդյունքի 27.8%-ը։ Այն նախորդ տարվա պետական բյուջեով հաստատված ծախսերի նկատմամբ ավելի է 18.2%-ով։ Տնտեսական և սոցիալական ենթակառուցվածքների բարելավման ուղղվող պետական ֆինանսական միջոցները կարձանագրեն աննախադեպ բարձր աճ։ Դրանք 2022 թվականին կհասնեն համախառ ներքին արդյունքի 4.4% մակարդակին։ Կապիտալ նշանակության ծախսերի հանրագումարը կկազմի մոտ 350 միլիարդ դրամ։ Մեծ թափ կստանան ողորմման ենթակառուցվածքների զարգացման աշխատանքները, այդ թվում ջրամբարաշինության նոր ծրագրերի իրականացումը։ Կշարունակեն բարձր մնալ միջպետական, հանրապետական և տեղական նշանակության ավտոմոբիլային ճանապարհների ուղղությամբ կատարվող ֆինանսական հատկացումները։ Մեծ ծավալով կավելանան սոցիալական ենթակառուցվածքների, դպրոցների, նախադպրոցական հաստատությունների, մարզադպրոցների և մարզասրահների, առողջապահական հաստատությունների կառուցման և հիմնանորոգման աշխատանքները։ Ենթակառուցվածքների և տարածքային զարգացման ուղղվող ծրագրերին բյուջեով նախատեսված հատկացումների հանրագումարն ընդհանուր գումարով կկազմի 278.6 միլիարդ դրամ, ինչը նախորդ տարվա հաստատված ֆինանսավորման համեմատությամբ ավելի է 31.6%-ով։ Կրթության, գիտության, մշակույթի, սպորտի ոլորտներին հատկացվող ֆինանսավորումը կկազմի 223.3 միլիարդ դրամ, ինչը նախորդ տարվա համեմատությամբ ավելի է 27.4%-ով։ Կրթության տարբեր մակարդակներին վերաբերող ծրագրերում նախատեսվող հատկացումների հանրագումարը տարվա ընթացքում 171.1 միլիարդ դրամ է լինելու, որը 2021-ի բյուջեով հաստատվածից ավելի է 23.6%-ով։ 25.1 միլիարդ դրամ է հատկացվել ու գիտության ոլորտի ծրագրերի ֆինանսավորմանը,
ինչը մոտ 83%-ով ավելին է, քան հատկացվել է 2021 թվականի բյուջեով։ Սոցիալական ապահովության ծրագրերին հատկացվող ֆինանսավորումը սահմանված է մոտ 580 միլիարդ դրամ չափով, որը 2021 թվականի բյուջեով հաստատված գումարը գերազանցում է շուրջ 15%-ով։ Առանձնահատուկիային, որ այս տարվա ընթացքում նախատեսված ավելացումները թիրախավորում են հատկապես առավել խոցելի սոցիալական խմբերի պաշտպանվածության բարձրացումը, ինչպես նաև ներառում են ժողովրդագրական բարելավումներին միտված նոր ծրագրեր։ Ամփոփելուց առաջ ցանկանում եմ նշել, որ 2022 թվականի պետական բյուջեն բազմաթիվ դեպքերում ներառում է նոր այնպիսի ծրագրային նախաձեռնություններ, որոնք լինելով մեկնարկի փուլում հիմքեր են ստեղծում հաջորդ տարիների ընթացքում նույն ուղղություններով ավելի մեծ ծավալով զարգացումներ ապահովելու համար։ Ուզում եմ նշել նաև, որ 2022-ը լինելու է բյուջեով նախատեսված ծրագրերի իրականացման ընթացքը սպասարկող մեխանիզմների և կանոնակարգերի հղկման և կատարելագործման ժամանակաշրջան, ինչի արդյունքում մտադիր ենք բարձրացնել հանրության ֆինանսական միջոցներով իրականացվող ծրագրերի արդյունավետությունը։ Ծրագրերից յուրաքանչյուրի բովանդակության առանձնահատկություններին վերաբերող խնդիրների լուծման ճանապարհով պետք է հասնենք պետական ծախսերի ավելի բարձր արդյունավետության և որակյալ արդյունքների։ Պարոն Վարչապետ, քանի որ առանձին ծրագրերի և միջոցառումների հետ կապված շատ մանրամասն քննարկումներ ենք ունեցել բոլոր գերատեսչությունների հետ, ուզում եմ ամփոփ ասել առանց դրանց բովանդակային առանձնահատկություններին անդրադառնալու, որ մեր համոզմամբ բոլոր էական խնդիրներին տրվել են համապատասխան լուծումներ և գործնականում չկա այնպիսի մի հարց, որը որ իր ծրագրային նկարագրությամբ և համապատասխան հիմնավորումներով ստացած լինենք և պետական բյուջեի 2022-ի նախագծի վերջնական փուլում դա արտացոլում ստացած չլինի։ Այնուամենայնիվ մենք պայմանավորվել ենք գործընկերների հետ, որ եթե լինեն տարվա ընթացքում, տարեսկզբին, տարվամիջին կամ ավելի ուշ ժամանակահատվածում հարցեր, որոնք որ այս փուլում բավականաչափ հասուն չեն իրենց բյուջեի արտացոլում ստանալու համար, ապա մենք ճկուն մեխանիզմներ ենք ունենալու դրանք ներառելու և համապատասխան ընթացք ապահովելու համար։ Այսքանը հակիրճ, խնդրում եմ նաև, որ մինչև հաստատումը նախագծի խմբագրման հնարավորություն տակ, այնտեղ փոքր աշխատանք կա խմբագրական նշանակության, մենք դա կանենք, նոր կներկայացնենք ստորագրման։ Շնորհակալ եմ, խնդրում եմ հաստատել։